Natiya. Gül kalp. Gel gel çay. Merhaba. Didi madlaba. Գիլոցը կայխարտիսած նա մեխոտ է մամխմարևելի, ռոմելից չույն սաղխածուլ ակցիաշի սաճուկրատ միղեպս ասլարս։ Սակարտուլոս բանքից արմոգիտ գենտ գանուադեպի սաղխածուլ ակցիաս։ Սատաց խովելի ոտտա մեխութի ադամիանի ռոմասած საქართველოს ბანკის განვადება დღეში ათასობით ადამიანს უმტკისდება და თქვენ ნებისმიერ მომენტში შეიძლება იყოთ იღბლიანი 25-ე. იგრძენი მომავალი. საქართველოს ბანკი.